Հարգելի գործընկերներ, սա էլ ըստ էության մի թեմա է, որը իմ նախորդ ասածի հետ կապ ունի, որովհետև նախորդ օրը, ես չեմ հիշում, դա երկուշաբթի էր, թե երեքշաբթի էր, տիկին Ավանեսյան, երբ որ ես գնում էի հոգեկան առողջության ազգային երեքշաբթի, ազգային հոգեկան առողջության պաշտպանության ազգային կենտրոն։ Մի մասնաշենքի բացմանը ճանապարհին անցնում էին բնականաբար Էրեբունի թանգարան, Էրեբունի զանգված եւ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ պարփակված հատվածով, որտեղ հազարամյակներ ի վեր ավտոշուկան է Հայաստանի։ Եւ ես անցնում էի եւ նայում էի պատուհանից եւ տեսնում էի, որ այնտեղ էլի նույն այն վիճակները, ինչ վիճակներ ա, ավտոյի չօգտագործվող բանդաժներ, վրեն ժանգոտած խողովակներ, վրայից հին կոշիկ, կողքը, ասենք, ենթադրենք, ծխախոտի ծխուկներ, այնտեղ ինչ որ արագ սնունդ, բորդյուրին նստած մարդիկ, ովքեր այդ արագ սնունդը տենց այդտեղ օգտագործում են, սենց ինչ որ մի վիճակ, ու ես էլի այդ են վիճակներից ա, որ 7 տարի ա մենք անընդհատ այդ թեմային ասում ենք, բայց սենց ոնց կլինի, բայց սենց չի լինի, բայց սենց ոնց կլինի։ Ու ես մտածում եմ, որ տեսեք, ես ինքս գիտեմ, որ կոնկրետ այդ հարցով ինչքան հաճախ եմ այդ հարցը բարձրացրել։ Եվ իմ մոտ հարց է առաջանում, ինչի մենք ոչ մի կերպ այդ հարցը չենք կարողանում լուծել, ու հաշվի առնելով նաև, որ այսօր ըստ էության հեղափոխության դե յուրե 7-րդ տարեդարձն է, ես հիմա այս ընթացքում այդ դրա կապակցությամբ հետևյալը գրեցի, որովհետև այդ մի ժամանակ, այն ժամանակ էր մեզ թվում, թե հեղափոխություն անելն է դժվար։ Իրականում հիմա հետահայաց որ նայում ենք, հեղափոխություն անելը ամենահեշտն է, փոփոխություն անելն է դժվար։ Որովհետև հեղափոխության համար կարաս կոնսոլիդանաս, ենթադրենք, մի շաբաթվա, մի ամսվա, լավ 3 ամսվա մեջ, իսկ փոփոխությունը դա հետևողական գործողությունների շարք է։ Եվ այդ է պատճառը, այս վերջերս, երբ որ, չգիտեմ, այդ կրթվելը նորաձև է բանախոսությունների շրջանակներում, երբ որ թեման տենց զարգացավ, եւ ես անդրադարձա այդ թեմային, երբ որ, այո, կարող է հնչել, որ բա հեղափոխությունը սրա համար էինք արել, եւ ես այդտեղ մի միտք ասացի, որը մոտավորապես հետեւյալն էր, որ իրականում մենք իշխանությունը փոխել ենք Հայաստանում, բայց մենք մեզ փոխել ենք։ Իշխանությունը փոխել ենք, մենք մեզ փոխել ենք։ Ժողովուրդը, ամեն քաղաքացի կարող ասի, այո, որ ես դուրս եկա, իշխանությունը փոխեցի։ Բայց ամեն քաղաքացի, ներառյալ մենք, հարց պետք է տանք, մենք իշխանությունը փոխեցինք, բայց ինքներս մեզ փոխեցինք, թե չփոխեցինք։ Ֆունդամենտալ հարցը ստեղ է։ Եվ այդ մեքենաների առք ու վաճառ, բայց մյուս կողմից էլ ես մտածում եմ, որ շատ բաներ կա, որ մենք ուզեցել ենք եւ որոշումներ ենք կայացրել, որ արագ հիմա գնանք, հենց հիմա փոխենք, այդ դեպքում էլ որոշումը կա, փոփոխությունը չկա։ Մի դեպքում ոչ որոշումը կա, ոչ փոփոխությունը, շատ դեպքերում որոշումը կա, փոփոխությունը չկա։ Ու սա ֆունդամենտալ հարց է, թե ինչու է այդպես, եւ ես կարծում եմ երկու գործոն կա, որ ամեն դեպքում ինչքան էլ արագ շարժվես, մեկ է ժամանակից արագ չես կարող շարժվել, եւ երկրորդը փոփոխություն այդ նշանակում է ինչքանով ենք ինքներս մեզ փոխում, մեզնից սկսած եւ յուրաքանչյուր քաղաքացուց ավարտած։ Սա է հիմնական եւ ֆունդամենտալ խնդիրը, եւ թվում է, թե շատ տրիվիալ հարցի կապակցությամբ, բայց սա ամենաակնհայտ դեպքն է, ամենաակնհայտ դեպքն է, որովհետեւ այս ընթացքում նաեւ Էրեբունու ավտոշուկան, որը գոյություն ունի Հայաստանում ինչքան ավագ սերնդի ներկայացուցիչները թող ասեն, երևի 60 տարի, լավ, երևի երբ որ մեքենաները մտել են Հայաստան կամ վաճառք գոյություն ա ունեցել, այդտեղ այդ շուկան գոյություն ունի նույն ձևով։ Հասարակարգ ա փոխվել, կառավարություններ են փոխվել, ժամանակներ են փոխվել, սահմանադրություններ ու օրենսդրություններ են փոխվել, ինքը տեղ ա։ Ու սա նշանակում է մենք ավելի լավ բան չենք կարողացել առաջարկել, էդ էլ կարա նշանակի ի վերջո, որ ավելի լավ բան պարզապես չենք կարողացել առաջարկել կամ բավարար չափով վճռական չենք եղել, բայց մյուս կողմից էլ ասենք հա գնալ վարչական որոշմամբ, էդ էլ իմիջիայլոց, էդ էլ կարելի է գնալ, բայց դրա հիմնավորում պետք է լինի, ինչի համար դա անել, որ ինչ խնդիր լուծել։ Եվ որ մարդիկ ավտոմեքենա չկարողանան վաճառել, բայց մենք չենք ուզում տենց խնդիր։ Մենք ուզում ենք, որ մարդիկ ավելի լավ պայմաններում ավտոմեքենա վաճառեն, ավելի հարմար, ավելի անվտանգ։ Ուրիշներ իմիջիայլոց այդ ճանապարհը այդ օրերին տենց էլ 60 տարի բանա աներթևեկելի է ըստ էության։ Քաղաքի կենտրոն խցանումները մի քանի տարի են եկել, այնտեղ 60 տարի է խցանում է։ Բայց սրանք հարցեր են, որոնց շուրջ առնվազն պետք է մտածել, բայց բոլոր դեպքերում իմ պատասխանը հետևողականությունն է, որ գնալ, փորձել, աշխատել եւ բերել այդ փոփոխությունները, որովհետեւ այո, հեղափոխությունը հեշտ է, փոփոխությունն է դժվար։ Շատ լավ, խնդրեմ, կան այլ մտքեր։ Չկան, համեց։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ ուղղակի ժամկետի ուժի մեջ մտնելու սինխրոնիզացման խմբագրական փոփոխությամբ ներկայացնենք ստորագրման։ Շնորհակալություն։ Հիմա եթե հաշվի առնենք, որ մինչև նոյեմբեր էլ ենթադրում ենք, որ քաղաքացիների առնվազն մեծ մասը ունենալու է նույնականացման քարտ, հիմա ինչքանով է մեր այս համակարգը աշխատում, կարող ենք գնալ Էրեբունիում տեսնել։ Եթե այնտեղ քչացել է այդ ամեն ինչը, նշանակում է օնլայն վաճառքների ծավալները մեծացել է եւ մարդկանց ավելի հարմար է առանց տնից դուրս գալու, չնայած էդ էլ է դժվար պատկերացնել առանց մեքենան տեսնելու։ Հա, չէ, բայց կարան օնլայն նաև հանդիպեն, չէ, այդ մարդիկ։ Այսինքն այս մեր համակարգը իրար հետ կապվելու հնարավորություն տալու է, թե չի տալու։ Հա, իհարկե տալու է, պարոն վարչապետ։ Արդեն մնացյալը պայմանավորվածության վրա է, կոպիտ ասած, կամ ֆիզիկապես տեսնելու, կամ ուղղակի նկարներով։ Աչքի սրա արդյունքում գիտեք ինչ կարա տեղի ունենա, որ Էրեբունի այդ հատվածում բանորով, սմարթֆոններով ուղղակի սկսեն առքուվաճառք անել։ Այսինքն ամեն շարունակի այնտեղ մնալ, ուղղակի բան չգնան, այդ ինչ էր կոչվում, հաշվառման քննական կենտրոն չգնալ։ Շատ լավ, բայց այդ պրոցեսներին էլ է պետք հետևել։ Գուցե այդ իրավիճակի հետ պետք է համակերպվել, այնտեղ գնալ ավելի լավ պայմաններ ստեղծել։ Ըտեղա, դե ավանդույթը տեղը հաստատված, գուցե գնանք ըտեղ ուրիշ լուծումներ մտածենք, մտածենք ուրիշ ճանապարհ մի հատ կառուցենք, որ մենք չխանգարենք ավտոշուկայի աշխատանքին եւ նորոգենք, չգիտեմ, կարգի բերենք, էս անենք, էն անենք, էդ էլ է տարբերակ, որովհետեւ եթե այդքան իրանք այնտեղ են, հա ինչ ենք կռիվ տալիս, եթե մարդկանց այդտեղ է հարմար, գնանք այդ մյուս ստանդարտները փորձենք այնտեղ ներդնենք եւ ոչ թե ասենք չէ որ չէ, այստեղ պետք է մեքենա չվաճառենք։ Այդ ճանապարհը փաստացի դառել է շուկա, ուրեմն ուրիշ ճանապարհ փորձենք կա։ Էս էլ ուրիշ մոտեցումն է։ Ես հիմա բարձրաձայն ուղղակի իմ տպավորություններն ու մտքերն եմ կիսում,